Շնորհակալություն մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, 23 թվականի հուլիսի 27-ին կառավարությունը հաստատել է ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության ծրագիրը, սահմանելով որպես արդյունքային ցուցանիշ 35 հեկտար նորագույն տեխնոլոգիաներով ջերմատնային տնտեսությունների հիմնումը։ Գոհունակությամբ պետք է արձանագրեմ, որ այսօրվա դրությամբ արդեն իսկ ունենք շուրջ 60 հեկտարի հայտ, որից 15 հեկտարը ըստ էության մինչև տարեվերջ ամբողջովին ավարտված կլինի, իսկ 45 հեկտարի աշխատանքները ընթացքի մեջ են։ Այսպիսով արձանագրում ենք, որ կառավարության կողմից սահմանված թիրախը ոչ միայն կատարվել է, այլ նաև գրեթե կրկնապատկվել է։ Սույն նախագծով առաջարկում ենք ծրագիրը դադարեցնելու փոխարեն շարունակենք ջերմատնային ոլորտի զարգացման աջակցության ծրագիրը նոր պայմանով, այն է 2% սուբսիդավորվող տոկոսադրույքի նվազեցում։ Ծրագրի նոր պայմաններն ուժի մեջ կմտնեն 2026 թվականի հունվարի 1-ից։ Ծրագրի շրջանակում կսուբսիդավորվի տրամադրվող վարկի մինչև 3 միլիարդ դրամ գումարի մասնաբաժինը 8%-ային կետով, տրամադրվող վարկի 3-ից 9 միլիարդ դրամի գումարի մասնաբաժինը 7%-ային կետով, տրամադրվող վարկի 9 միլիարդ դրամից ավել մինչև 15 միլիարդ դրամ գումարի մասնաբաժինը 6%-ային կետով։ Հիշեցնեմ, որ ծրագրով սահմանված է նաև 12 ամիս վարկի մայր գումարի եւ տոկոսագումարների արտոնյալ ժամկետ, վարկի մարման ժամկետը 8 տարի է։ Իմ ձեռքի տակ կա նաև պարոն փոխվարչապետ վիճակագրություն, եթե կհետաքրքրի կարող եմ ներկայացնել ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Պապայան, ես այս մասով կարծում եմ, որ ինչ որ պահի մենք պիտի անդրադառնանք հետևյալ հարցին։ Իհարկե, այս դինամիկան շատ դրական է, լավ է, բայց հիմա այս արտադրանքը ինքը այնուամենայնիվ մոնոշուկայի արտադրանք է, թե ինքը մրցունակ է եւ կարող է արտահանվել ենթադրենք եվրոպական երկիր։ Եվ ես կարծում եմ, ինչև ես հարց տալիս, որովհետև ենթադրում եմ, որ ինչ որ պահի մենք այս սուբսիդավորման ծրագրի տրամաբանությունը պիտի արդեն այդ հանգամանքը հաշվի առնելով դիզայնը անենք, որովհետև այնուամենայնիվ ցանկացած արտահանում լավ է, բայց դիվերսիֆիկացված արտահանումը մեր վերջնական նպատակը պիտի լինի, որպեսզի այս բիզնեսների ռիսկը չկուտակվի մեկ ճանապարհի կամ մեկ շուկայի վրա, հակառակ դեպքում կսկսեն խնդիրներ եւ այս ներդրումների էֆեկտները, որ մենք եւ բաժնետերերը, սեփականատերերը ակնկալում են, ուղղակի տեղի չունենա։ Ես այս տրամաբանությամբ եմ ուզում հասկանալ մենք հաջորդ փուլում ինչ ենք պլանավորում անել։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, ըստ էության մենք համաձայն ենք ձեր հետ եւ հաջորդ փուլում, երբ որ արդեն կանցնենք արտահանման ռազմավարության իմպլեմենտացիային, զուգահեռ նաեւ մեր մյուս ծրագրերի մեջ, ինչպես նաեւ այս դեպքում, այսինքն մենք անընդհատ մեր ծրագրերը կենթանի օրգանիզմ են, մենք եթե տեսնում ենք, որ ինչ-որ process գնում է լավ կամ վատ, սպասվածից, համապատասխան փոփոխություններ ենք անում, չսպասել, օրինակ այս ծրագիրը դեռ ուներ 1 տարի ժամանակ, բայց մենք անընդհատ ուշադրիր նայում ենք, որ ծրագիրը չի աշխատում կամ հանում ենք կամ փոխում ենք, եթե ավելի լավ է աշխատում սպասվածից համապատասխան փոփոխություններ ենք անում եւ այսպես շարունակ, որպեսզի արդյունավետ նաեւ բյուջետային միջոցները կառավարենք։ Մի քանի տվյալ, եթե կարելի է նշեմ, այսօր Հայաստանում կա 1500 հեկտար ջերմոց եւ ջերմատուն, որից ժամանակակից տեխնոլոգիաներով ավելի քան 300 հեկտարն է։ Ջերմոցները, ջերմատները հիմնականում 1000 հեկտար Արմավիրի մարզում է, 272-ը Արարատի մարզում եւ 145-ը Կոտայքի մարզում են։ Հիմնականում այս 3 մարզերում են կենտրոնացված եւ նաեւ արտահանման մասով, քանի որ դուք նշեցիք, մի քանի թվեր նշեմ։ Նախ նշեմ, որ ՀՀ-ից արտահանվող բանջարեղենի գրեթե 100%-ը դրանք ջերմոցների եւ ջերմատների արտադրանքն է։ Այսինքն, եթե ոչ ջերմոցի կամ ոչ ջերմատան է, ապա գրեթե չի արտահանում, որովհետեւ դրանք արտահանման համար հետաքրքիր ապրանքային արժեք չունեն։ Այս առումով նշեմ, որ սեպտեմբերի 29-ի դրությամբ այս տարի արտահանել ենք 121800 տոննա պտուղ բանջարեղեն, ուրեմն նախորդ տարի այս նույն ժամանակահատվածում 108600 տոննա ենք արտահանել, այսինքն
այս տարի 13,6 տոննա կամ 12% ավելի շատ ենք արտահանել, մասնավորապես 1000 տոննա լոլիկ ենք ավել արտահանել անցած տարվա համեմատ 8% աճը, 4500 տոննա պղպեղ ենք ավել արտահանել 59% աճը, սմբուկը ուրեմն 800 տոննա ենք ավել արտահանել 80% աճը, ծաղիկը երկու ձևով ասեմ, կա հատով ավել արտահանվող 3.1 միլիոն հատ մի կոդի տակ, դա այստեղ աճը համեստ է 5.3% եւ ուրեմն 800 տոննայով արտահանվող դեպքում այստեղ աճը 160%, նաեւ մի քանի բան ասեմ մրգերի մասով, իհարկե սա անմիջապես չի վերաբերվում ուրեմն ջերմոցներին, բայց կարող է պտուղ բանջարեղենի մասին վիճակագրություն ասի, ծիրանը ուրեմն անցած տարվա համեմատ 11000 տոննա ենք ավել արտահանել կամ 33%, սալորը մոտ 2000 տոննա ենք ավել արտահանել կամ 32%, դեղցը 51000 տոննա ենք ավել արտահանել 86% է աճը, կեռասը ուրեմն 2000 տոննա ենք ավել արտահանել կամ 87% է աճը։ Շնորհակալություն, պարոն Պապյան, ես կարծում եմ հիմա մենք պարտավոր ենք հետևյալը անել, մենք պիտի ունենանք որակացման այնպիսի համակարգ, որ այն երկրներ, որ արտահանվում այս արտադրանքը, այդ երկրներում հարց չառաջանա եւ մաքսային հսկողության գործառույթը ըստ այդմ թեթևանա։ Հակառակ դեպքում մենք մեր տնտեսավարողները կունենան կամ ունենում են լուրջ խնդիրներ, որը ես կարծում եմ մենք պետք է լուծենք եւ դա առաջի հերթին բխում է իրեն շահերից։ Մեր լաբորատոր հզորությունը եւ ամենակարևորը սերտիֆիկատ թողարկողի ռեպուտացիան կամ վարկանիշը այնպիսին պիտի լինի, որ այդ փաստաթղթով տնտեսավարողը հանգիստ սահման անցնի առանց լրացուցիչ հսկողական գործառույթի, որովհետև այս ծավալները իհարկե շատ ուրախալի է, որ աճում են, բայց այս ծավալների աճի հետ զուգահեռ կաճի նաև այդ խնդրեմը, եթե մենք չլուծենք։ Ինչ կասեք։ Ամբողջովին համաձայն եմ ձեզ հետ եւ ավելին ասեմ, եթե մենք դա չանենք կամ բիզնեսը դա չանի, մեզ ու բիզնեսին ստիպում են որ դա անել արտաքին գործոնները եւ գործընկերները սա այլընտրանք չունի եւ կյանք ցույց է տալիս այսինքն կամ մենք մի օր հանդիպում ենք այդ խոչընդոտին կամ մենք նախապես ընդառաջ ենք գնում այդ խոչընդոտին եւ դա մեր համար ավելի թեթև է լինում այդ առումով մենք նաեւ կենտրոնացել ենք լաբորատոր հզորություններ Հայաստանում կառուցելու վրա եւ ինչպես նախորդ տարի այնպես էլ այս տարի էական լաբորատոր կարողություններ ենք ավելացրել նաեւ մեր հավատարմագրման ազգային մարմինը հուսով ենք, որ շուտով նաև ամբողջովին կանցնի այդ բոլոր պրոցեդուրաները եւ եվրոպական հավատարմագրողների միության անդամ կդառնա, ինչ նշանակում է, որ իր տված սերտիֆիկատը արդեն Եվրոպայում էլ է ընդունելի սերտիֆիկատ եւ սերտիֆիկացման մասով էլ մի գործիք էլ ունենք մենք, երբ որ 50% փոխհատուցում ենք տալի, այսինքն երբ որ օրինակ նույն արտահանման երկրում, ենթադրենք Գերմանիայում, Եվրոպական միությունում ինչ որ ապրանք արտահանելու համար իրենց պետք է սերտիֆիկատ, այդ սերտիֆիկատի ծախսերի 50%-ը բայց ոչ ավել 1.5 միլիոն դրամ մենք վճարում ենք ու իրականում դա բավականին օգտակար է, որովհետև շատ հաճախ օրինակ մեկ ապրանք արտահանելու համար իրենք մի քանի սերտիֆիկատ պետք է հանեն։ Ենթադրենք մի հատ ապակե տարայի համար առանձին սերտիֆիկատ, իր վրայի փականի համար առանձին սերտիֆիկատ պետք է հանեն, մեջի եղածի համար առանձին սերտիֆիկատ, այսինքն դա բավականին բարդ գործընթաց է եւ այստեղ այդ եւ ծախսատար գործընթաց է, որտեղ ծախսերի կեսը մենք կիսում ենք հիմնականում բիզնեսի հետ։ Եթե կարիք եք զգում, մենք կարող ենք այդ աջակցության ծրագիրը կրկին քննարկել, ավելի սրել խթանը, ավելի հզորացնել խթանը, որովհետև դա շատ կարևոր է։ Գյուղատնտեսական արտադրանքի պարագայում դա էլ ավելի կարևոր է, ինչի, որովհետև ինքը եթե մի օր կամ երկու օր մնում է կանգնած բեռը, դա նշանակում է այդքան վնաս է կրել, որովհետև չի դիմանում։ Այսինքն ինքը ցավոք սրտի առաջնային արտադրանք է, այսինքն ինքը ակնհայտ է, որ եթե 3 օր սահմանին մնաց կամ 2 օր, առավել եւս եթե նույնիսկ չեն ոչնչացնում, ապա ինքը փչանում է, արժեզրկվում է կամ զրոյանում է արժեքը։ Դրա համար
եթե կան մեխանիզմներ, որով կարելի է այդ սերտիֆիկացման ծառայությունը դրսից գնել, եկեք խթանենք, թող գնեն մարդիկ։ Դա մեզ համար ավելի լավ լուծում է, քան հետո մտածել այդ վնասները ոնց են կառավարելու տնտեսավարողների։ Էլ չեմ ասում, որ այդ լոգիստիկ շղթան էլ է խզվում եւ ապրանքաշրջանավոր այդ նույն մեքենաները հետո ներմուծում են անում։ Երբ որ այդ մեքենաների շարժը դեպի այլ շուկա դանդաղում է, ներմուծման խնդրեմ ենք ունենում։ Իսկ եթե ուրիշ մեքենաներով ներմուծվի, ապա թանկանում է լոգիստիկան։ Այսինքն շատ կարևոր շղթա է ու խնդրում եմ, որպեսզի ձեր ուշադրության կենտրոնում մնա այդ հարցը։ Եթե պետք է ավելի խթանենք, միայն թե սերտիֆիկացված բեռ անցնի սահմանը, որպեսզի խնդիրներ չունենանք ոչ մենք, ոչ տնտեսավարողը։ Ես ամբողջովին համաձայն եմ ձեր հետ, կտոր էլ կա իհարկե, այստեղ դա թանկ տրանսպորտն է եւ բավականին բարդ տրանսպորտ է, հուսով ենք, որ իհարկե տարածաշրջանում աշխարհաքաղաքական փոփոխությունների արդյունքում այստեղ եւս դրական զարգացումներ կունենանք, որովհետեւ փաստացի նաև մեր արտանման ռազմավարության մեջ ենք արձանագրել արկա բարդ իրավիճակը եւ իհարկե որպես ժամանակավոր կարճ լուծումներ այնտեղ կան, կարգոյի համաֆինանսավորում եւ այլն, որոնք որ բնականաբար կարող ենք արտաժամկետում ինչ-որ խնդիր լուծել, բայց երկարաժամկետում առանց ապաշրջափակման հասկանալի է, որ հեռանկարները խիստ սահմանափակ են։ Շատ լավ, շնորհակալություն հարգելի պարոն Պապոյան, հարգելի գործընկերներ, խնդրեմ կան հարցեր, առաջարկություններ, կարծիքներ։ Չկան, առաջարկում եմ ընդունել որոշում, ովքեր են դեմ չկա, որոշումն ընդունվել, շնորհակալություն։